Կինոյի փոքր ծնունդն Արցախում իրականություն դարձավ Թումո ստեղծարար տեխնոլոգիաների կենտրոնի սաների ու հայ հռչականու ռեժիսոր Ջիվան Ավետիսյանի շնորհիվ։ Հուլիսի 28-ին Թումոյում արցախյան կինոյի պրեմիերա էր։ 4 շաբաթ նկարահանող 3 խմբեր Ջիվան Ավետիսյանի ղեկավարությամբ իսկական կինո նկարահանելու իրենց առաջին փորձերն էին կատարում։ Մեկ ամսվա եռանդուն աշխատանքի ամփոփումը եղավ 3 կարճամետրաժ ֆիլմերի ցուցադրումը։ Կինոյի կերպարը հերոս Մարտն էր։ Ջիվան Ավետիսյանի համոզմամբ մեծ կինոյի փոքր քայլն Արցախում հնարավոր դարձավ նախ եւ առաջ երեխաների տաղանդի շնորհիվ։ Երեխեքը իրականում ֆանտաստիկ տաղանդավոր են, երեխեքը իրականում համառ են, իրականում շատ ազատ են մտածում, երեխեքը շատ հնարամիտ են, կոմպլեքսներից ազատված, բայց ինչպես ասեցի, նաև ծորություն կա նրանց մեջ։ Ես շահել եմ նրանց հետ շփվելուց, որովհետև հոգեպես հարստացել եմ։ Եթե անցնենք գործնականին, ես դարձյալ եմ ասում, եթե Աստված հաջողի եւ ես կարողանամ իմ հաջորդ ֆիլմի նկարահանումները սկսել Արցախում, ապա անպայման ես այս թիմից ինքներդ կտեսնեք, որ մարդ կվերցնեմ օգնական։ Դա կլինեն 5, 6, 7, իմանանք երբ օրը գա, բայց ես կվերցնեմ օգնականները, որտեղ ես տեսնում եմ այդ երեխեքի մեջ մարդիկ, ովքեր որ կարող են ուղղակիորեն, եթե ոչ այս этаպում ենթադրենք 1 տարի որոշակի աշխատանք հետո հստակ անել, ասենք, օպերատորի երկրորդ օգնականի աշխատանքը։ Կարող են անել ֆիլմում երկրորդ ռեժիսորի ասիստենտի աշխատանքը։ Ցանկացած մարդ ստեղծված Աստծո պատկերով եւ ցանկացած մարդ տաղանդավոր է անասելի կերպով եւ ցանկացած մարդ ազատ է ինչպես երկրի թշնամները։ Թե հետո ինչ կլինի, ես չգիտեմ, բայց ես տեսնում եմ, որ այս երեխան ունեն շատ մեծ պոտենցիալ եւ ես իմ խոսքում ասացի, որ ինձ մի բան բերեց այստեղ, անկեղծ ասեմ, որ պետք է սկսել Ղարաբաղում կինոյի մասնագետների ուսուցումը։ Եթե գամ հաջորդ անգամ, ես կգամ այս թիմի հետ ավելի բարդ աշխատանք անելու եւ ոչ թե մեկ այլ նոր թիմ վերցնեմ, նորից նույնը անեմ։ Կգամ, ենթադրենք հաջորդ քայլը կարող լինի բարդ 10 րոպեանոց խաղարկային ֆիլմ։ Ոսկերիչ Արմոն Թահմազյանի մասին Մարդ հեքիաթ, Արցախի հանրապետության վարչապետի մամուլի խոսնակ Արտակ Բեգլարյանի մասին, Լույս Խավարում եւ Hello Trust կազմակերպության կինականազերծող Ինգա Ավանեսյանի մասին 5 ծիլ ֆիլմերը ծանոթացնում են հանդիսատեսին Արցախում բնակվող հերոսների հետ, ովքեր ամեն մեկը յուրովի մարտահրավեր են նետել ճակատագրին։ Կաստինգի մասնակցելիս հենց նրա մասին եմ գրել, Արմոն Թահմազյանի մասին եմ գրել եւ երբ առաջին օրը մենք եկանք եւ Ջիվանն ու Կորյունը մեզ ասեցին, որ իմ թեման ընտրվել է ու մենք դրա մասին պետքա ֆիլմ նկարենք, ես ուղղակի շատ ուրախացա։ Մենակ չեմ աշխատել իմ ընկերների հետ եւ իրանց օգնությամբ իմ պատկերացրած ֆիլմից շատ ավելի լավ ստացվեց։ Ջիվանը մեզ հանձնարարեց գրել մեր ժամանակի հերոսի մասին, ես միանգամից Արտակին պատկերացրեցի, որտեղ ինքը ինձ համար համարձակ լինելու պայքարի համառության կերպար էր ու այդպես իր մասին գրեցի։ Մեր ֆիլմը տարբերվում էր Արտակի մասին պատմող բոլոր ֆիլմերից նրանով, որ Արտակի գորության մասին մենք ընդհանրապես չենք պատմել։ Պատկերացրեցի իրականում ինչպես են նկարահանում այն, ինչ մեզ համար իրական ֆիլմերում դուրս է կադրից, այդքանը ես կարողացա տեսնել։ Մենք պետք է որոշենք, թե որ խումբը ընտրենք։ Ինձ ավելի շատ հետաքրքրեց սակրավոր կինը, որ կինն էլ կարող է ուժեղ լինել, կարող է տղամարդու աշխատանք կատարել։ 3 պատմությունների առանցքը Մարտն էր, սակայն օրվա իրական հերոսները ոչ թե ֆիլմերի կերպարներն էին, այլ երեխաները, ովքեր գնալով իրենց երազանքի հետևից, կյանքի են կոչում նաև մշակութասեր արցախցիների ցանկությունը ունենալ Արցախում ստեղծված ֆիլմ։ Հերոսների բացահայտում, սցենարի զարգացում, նկարահանման պլանավորում, բուն նկարահանումներ, մոնտաժ։ 3 թիմեր սերտել են կինոյի ստեղծման ամբողջ ընթացքն ու ամփոփել ֆիլմերի աշխատարանը։ Ստեղծագործական գործունեությունից, ինչպես ինքն է խոստովանում, շահել է Ջիվան Ավետիսյանը, սակայն նրանից առավել շահել են կինոն իրենց կյանքում բացահայտած երեխաները, քանի որ հնարավորություն են ստացել հաստատակամ քայլ անել դեպի կինոյի զարմանահրաշ աշխարհ։